Մարիա Զախարովան հայտարարել է, որ նաև առաջիշտ կոչ է արել հայ խորհրդարանականներին ներկայացնել Բուչայում իբր սպանվածների ցուցակը, որը նրանց է փոխանցել Կիևը։ Ստացել եք նման ցուցակ նաև որպես հարցեք, բայց ես իրեն եւ ստեր չեմ մեկնաբանում, բայց նաև ասել եթե չեմ սխալվում, որ պատվիրակություն է գնացել, որովհետեւ է պատվիրակություն Հայաստանից չի գնացել։ Եվ բայց կարող եմ տիկին Զախարովային կամ Ռուսաստանի ԱԳՆ-ին խնդրեմ մեր իմ լրատվականը կամ պատգամավոր իմ օգնականը փոխանցի, օրինակ Լեռնային Ղարաբաղում վերջին իրադարձությունների ժամանակ, ռազմական գործողությունների ժամանակ 200-ից ավելի մահացած հայերի անունը, կարող եմ 100,000-ից ավելի փախստականների անունները փոխանցել տամ, եթե իրանց հետաքրքիր են տարածքում, որտեղ իրանք խաղապահ գործներություն են ծավալում, եթե հետաքրքիր է, բայց ընդհանուր առմամբ ես աբսուրդներ եւ ստեր, որ արդեն գործելա ոչադարը, չէ, մեկնաբանում։ Ասես, ինչի՞ց է Զախարովան նման ենթադրություն անում, իգուցե կան կասկածնել։ Սուտ է խոսում ուղղակի։ Ո՞նք իմաստը ձեր գնահատման ո՞րն է։ Չգիտեմ, բայց դուք գիտեք, չէ՞, որ ոչ մեկ չի գնացել, ոչ դիմադիր։ Կամ նախկին այցերի մասին է կարող։ Բուչան ի՞նչ է եղել։ Բուչայում չէ, ցարապետը։ Ո՞վ։ Խաղապետը եւ մեկը։ Եվ ի՞նչ։ Նոր-նորքի թաղապետը։ Դե թողնանո։ Ես կփոխանցեմ նոր-նորքի թաղապետարանին, թե նոր-նորքի թաղապետարանը պաշտոնական կպատասխանի Ռուսաստանի ԱԳՆ-ի ներկայացչանը, ես ձեզ խոսք եմ տալիս, ես կկազմակերպեմ, որ նոր-նորքի թաղապետարանը պատասխան կգրի։ Ես կրկնում եմ, մեկի կարողա մեր հարևանի ամուսինն էլա գնացել, հարցը դա չի, բայց ինչ անշնակում խորհրդարանականները այցելել են, ես կխնդրեմ իրանք ցույց, ասեցի ինչ ցուցակներ։ Բայց պատգամավոր չի գնացել։ Հարգելի դրա մասին կարգադրություն պետք է լինի, մենք ժողովրդավար երկիր ենք, չի կարա որևիցե պատգամավոր տեղ գնա եւ դրա մասին որևիցե մեկը չի իմանա, այլ չեմ ասում պատգամավորական խումբ եւ այլ եւ այլ, սուտ, ստեր։